համատում համկարոտում ես, երկաթվել ես, բաժանվել երկու մասի բաժանումից հետո։ Համ նրա հետ չես կարողանում ապրել, համ առանց նրա ասում ես, չես ուզում։ Բայց որ հետևից հետ չեկավ, չմեռար, ուրեմն կդիմանաս, կկարողանաս։ Երունգները չես կրծում, մազրդ հատիկ-հատիկ չես կորում, ամանները պատերին չես փշրում, առստաղը գլխիդ չի ջարդվում, ուրեմն հնարավոր է, չէ, առանց նրա ուրեմն կարելի է ապրել, չէ, չէ, իհարկե չէ, դիմանալ կարելի է, զսպվել կարելի է, ինքնատիրապետվել կարելի է, նույնիսկ ժպտալ ու ծիծաղել է կարելի, բայց այ ապրել դժվար ստացվում։ Ախր քո վաղվա օրը էլի առանց նրա պիտի անցնի, վաղը դու էլի անիմաստ պիտի արթնանաս, որովհետև ժամանակին բոլոր իմաստները ջնջեցիր, միայն մեկը պահեցիր, իսկ այդ մեկը քեզ ջնջեց իր կյանքից, անհարմար գտավ հարմարվել քոնին, անիմաստ գտավ քո ներկայությունը, և դու դեռ ինքդ քեզ խաբում ես, թե կարելի է ապրել առանց նրա, դեռ քեզ համոզում ես, որ եթե ուզես կստացվի, բայց դու ուզում ես, շատ ես ուզում, մոռանում ես, որ չհիշես, վատն ես հիշում, որ մոռանաս, չի լինում, չի ստացվում, երկաթվել ես, բաժանվել երկու մասի, երկուսով էլ մեկինն ես, էլ քոնը չես, համատում, համկարոտում ես, ատում,